Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, սիրելի ընկերներ, ազատ խոսափողի տաղավարում արդեն հերթական եթերն է Սաուդյան Արաբիային վերաբերելի, որովհետև ամեն անգամ, երբ ես խոսում եմ այս տաղավարից Սաուդյան Արաբիայի եւ նրա կարևորության հարաբերությունների դարակազմի հաստատման եւ նրա զարգացման մասին, կարծում եմ շատերը տեսել են, նկատել են իմ այն ավյունը, իմ այն մոտեցումն ու այն երանդը, որ ես ստացում այս պրոյեկտի, այս նախագծի համար։ Ինչու եմ սա ասում, տեսեք, կլինի 2019 թվականից ի վեր ես Հայաստանի Հանրապետությունում առաջին մարդն էի, ով երբ իշխանության եկավ Մոհամեդ բին Սալման Աբդուլազիզ ալ-Սաուդ, այսինքն 17-ին արդեն ստանձնեց պարտականությունները, բայց 2019 թվականին արդեն սկսեցին տնտեսական հեղափոխական ռեֆորմներ, որպես այդպիսին։ Եվ ելնելով վերոգրյալից, ես այդ ձիրքը, այդ քանքարը նորին գերազանցության մեջ տեսնելով հասկացա, որ մարդը մեգա ֆանտաստիկ փոփոխություններ է ուզում անել, հատկապես մի շարք այն երկրներում, մի շարք աղքատ, խոցելի, տնտեսապես ավելի ցածր երկրներում, որոնք ունեն դրա կարիքը։ Եվ դա անում է բարեկամության հաստատման, միասնականության, երկու այս կամ այն ազգերի միջև փոխադարձ հարգանքի և միասնության ֆոնին։ Ես այս եթերում շատ եմ խոսել Սաուդյան Արաբիայի Հայաստանի միջև դարակազմիկ այդ բարեկամության հաստատման եւ դրա զարգացման տեսլականի մասին եւ ասել եմ, որ դա մեզ մեր առջև հնարավորություններ կբացի առաջին հերթին տնտեսական, մշակութային, սպորտային, մարզական, ինչու՞ չէ նաեւ ագրոբիզնեսի, գյուղատնտեսությանը վերաբերող մի շարք հարցերում բավականին մեծ եւ հուշկու օգնություններ, ներդրումներ եւ մի շարք այլ արտոնություններ ստանալ հենց նույն ինքը Սաուդյան Արաբիայի կողմից։ Իհարկե դա լինելու է փոխադարձ հարգանքի եւ փոխադարձ փոխշահավետ, այսպես համագործակցության սկզբունքով։ Ես այսօրվա եթերում ուզում եմ առավել եւս խոսել Սաուդյան Արաբիայի այս վերջի, հատկապես 23-24, նաեւ մոտեցող 25 տարվա ապագայի այդ տեսլականի մասին, որը որ Սալմանը, Մոհամեդ բին Սալմանը իրականացնում է։ Նորին գերազանցությունը մի նպատակ ունի այս երևի թե մի քանի տարվա միջև 27-28 թվականին, դա 30 թվականին իրենք համարելու են, որ բացառապես ներդրումային քաղաքականությունը եւ ቱրիզմը դառնալու է իրենց այցեքարտը, այսինքն փորձում են արաբական միացյալ եմիրություններին նմանվել եւ ինչու՞ չէ նաև հավասար, դա կոնկուրենցիա մրցակցությունը, գիտենք, որ բիզնեսի մեջ ամենակարևորը դա մրցակցությունն է, մրցակցային դաշտի պարշիտակ, այսպես թափանցիկ քայլերը բերում են ավելի նոր, ավելի մեգա ֆանտաստիկ հաջողությունների եւ առաջնահերթությունների։ Հիմա տեսեք, Դուբայի Էմիրը եւ երկրի փոխվարչապետ ներողություն, երկրի վարչապետ Մոհամեդ բին Մակթում Ալ-Ռաշիդը, Մոհամեդ բին Ռաշիդ Ալ-Մակթումը, ներողություն, զրոյից իր հոր հետ միասին կարողացան Դուբայը դարձնել իլյուզիաների, էյֆորիայի, շքերպերճաշուկ, այսպես գեղեցիկ նանոտեխնոլոգիական մեծամեծ մեծագույն քաղաք, որը այսօր զարմացնում է իր ամեն ինչ, ամենաբարձր շենք, ամենախորը լողավազան եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Այսինքն ֆանտաստիկայի ժանրից էլ չեմ խոսում, այնտեղի առևտրաշրջանառության եւ ՀՆԱ-ի մասին, համախառն ներքին արդյունքի մասին։ Հիմա Սաուդյան Արաբիան բռնել է այդ գիծը ու գնում է այդ գծով, բայց ինչպես է գնում, շատ խելամիտ ձևով, հարգելով այլ երկրների, այլ ժողովուրդների կարծիքները, իրավունքները, առաջարկներն ու դիրքորոշումները, հարգելով նրանց առաջարկները, լսելով նրանց առաջարկները, ներդրումների, ቱրիզմի, մշակույթի, սպորտի եւ բարձր տեխնոլոգիաների նախարարությունները այնտեղի Սաուդյան Արաբիայի, մի շարք երկրների, մի շարք հասարակական կազմակերպությունների, կառույցների, մի շարք ներդրողների, մի շարք այս կամ այն ոլորտի ճանաչված, այսինքն վաստակավոր ներկայացուցիչներին հրավիրում են իրենց երկիր, առաջարկում են, որպեսզի իրենք այդ կապը պահպանեն, եւ կապը պահպանելով առաջարկում են բազմաթիվ ֆինանսական արտոնություններ, գրանտներ, օգնություններ, եւ դա անում են ոչ թե նրա համար, որ իրենց զուտ PR-ի կամ չգիտեմ իրենց հեղինակությունը բարձրացնելու, ոչ, դա անում են առաջի հերթին այլ ժողովրդի իրավունքներն ու սկզբունքները հարգելով։ Տեսեք, Սալմանը նորին գերազանցությունը ասում է, որ իրենց երկրում առաջնայինը դա շարիաթի օրենքներն են։
Եվ դա մենք պետք է հարգենք, այսինքն այդ երկիրը ունի իր սեփական ներքին կան օրենսդրությունը, Արաբախոս իսլամի կենտրոնն է, որտեղ այնտեղ գտնվում է մեկ քայ երկու սրբասուրբ քաղաքները, Մեկկան եւ Մեդինան, հա Մուհամեդ Մարկարեն որտեղ ծնվել, ապրել եւ նաեւ նահատակվել է եւ ելնելով վերոգրիալից մենք գիտենք նաեւ Մուհամեդի մաննամակը հայերի մասին, որի մասին, որի կրկնօրինը նաեւ պահված է, թե չեմ սխալում Երուսաղեմում, այնտեղի բանում է, առաջնորդանում է պահված, թե ինչպիսի դրական, ինչպիսի մաքրամաքուր, ինչպիսի գեղեցկագույն վերաբերմունք է տածել Մուհամեդ Մարկարեն հայերի նկատմամբ։ Եվ դրա մասին մի շարք աշխատություններում, մի շարք Արաբախոս եւ արաբական, այսպես ասած, փիլիսոփաներ, արաբախոս ներկայացուցիչներ, փիլիսոփաներ, մտածողներ, գրողներ, այն ժամանակվա նաև պատմիչները եւ նաև մեր պատմիչները խոսել են հայ եւ արաբ ժողովուրդների բարեկամության եւ տասնամյակների հաստող նաեւ միասնության մասին։ Ինչ խոսք, տարբեր խմորումներ են եղել, դրա մասին չեմ ուզում անդառնալ, բայց արաբները մեծագույն հարգանք են տածել հայերի նկատմամբ եւ դա իզու պատահական չի, որտեղ հայերը անգամ հենց նույն արաբական այն ժամանակվա խալիֆայությունում, մի շարք արաբական երկրներում դեռ այն ժամանակ թակավորություններ, այսինքն պետություն որպես այդպեսին դեռ չկար, խոսքը 7-րդ, 8-րդ, 9-րդ, 10-րդ, 11, 12, այդպես շարունակ մեծ ներդրում ու վաստակ է ունեցել։ Եվ նույն Եգիպտոսում նաև մենք չմոռանանք, որ մեր առաջի վարչապետը հայ ազգի Պողոս Նուբար Փաշան էր, չէ՞, որ ինքը Եգիպտոսը նույնպես արաբական լիգայի երկրների մեջ է մտնում եւ այսօր ունենալով ավելի քան 106-110 միլիոն բնակիչ, այնտեղ հայկական հետքը նույնպես թե Ալեքսանդրիայում, թե Կահիրեայում եւ թե մի շարք այլ քաղաքներում երևում է։ Եվ նույն Իբն Սալման Աբդուլ Ազիզ Ալ-Սաուդը, Սալման Աբդուլ Ազիզ Ալ-Սաուդը եւ որդին իրա Մուհամեդ բին Սալման Աբդուլ Ազիզ Ալ-Սաուդը նույնպես ունեցել են լավ ջերմ հարաբերություններ Հայաստանի Հանրապետության հետ։ Չնայած մենք դիվանագիտական հարաբերություն ունեցել ենք 2023 թվականի դեկտեմբերի 1-ից, բայց չմոռանանք, որ մեր նախկին նախագահ Արմեն Սարգսյանը դեռևս 90-ականներից այդ հարաբերությունները պահպանել, դիվանագիտական կապերն ու շփումները պահպանել։ Ինչ է եղել, որ չենք ունեցել, ես կարծում եմ դա մեր բաց թողումն ու նեղավորությունն է, որտեվ լինելով ՕՊԵԿ-ի նաև հիմնադիր եւ գլխավոր, այսպես նավթային այդ հսկա գիգանտ ընկերության եւ Արամկոյի այդ հսկա ընկերության կնքահայրը եւ հիմնադիրը եւ նաեւ նախագահը, որտեվ այնտեղ սաուդիտները տնորինում են այդ մեծ պորտֆելը ֆինանսական, որը տրիլիոնների է հասնում, 2-ից 3 տրիլիոն ամերիկյան դոլարի է հասնում։ Եվ չխոսեմ նաև ջրային ներերություն, միներալ պահուստային այդ բանի մասին, պահուստի մասին, այսինքն ջրային այդ պահուստների եւ այդ օգտակար հանածոների ընդհանուր, այսպես ասած, պահուստային գումարը, պահված այդ գումարը, որ ավելի քան 2.3 տրիլիոն ամերիկյան դոլար է, խոսում է հենց այդ տնտեսության հզորության եւ վերելքի մասին։ Այսինքն նրանց այդ ամբողջ այդ տնտեսական այդ պահուստային ֆոնդը եւ այն տնտեսական այն մեծ առելի, այսպես ասած, կուտակումները, որ իրենք արել են եւ պահպանել են ու դրել են, օգտագործել են իշա Սաուդյան Արաբիայի ժողովրդի, որտեղ մենք տեսնում ենք ինչ ժամանակին ինչ աղքատ վիճակում էին, իսկ հիմա ինչ ձևի են աստղաբաշխական պրոգրեսիա ու զարգանում։ Այնտեղ նույնիսկ տալիս են գումարներ մարդկանց զուտ նրա համար, որ այդ մարդիկ ուղղակի այնքանա պետությունը նայում իր ժողովրդին, իր հայրենակիցներին, իր այս կամ այն բիզնեսի, մշակույթի, չգիտեմ, այս կամ այն ներկայացուցիչին, որ ունես մարդիկ շատերը չեն էլ աշխատում, ուղղակի օդ գումարա, որ այսպես ասած խոսում է դեպի իրենց գրպանը։ Այդ երկիրը նանոտեխնոլոգիաների առումով առաջինն է արաբական երկրների մեջ, եթե ոչ լավագույններից լավագույնը։ Օրինակ Խելացի այգի, Խելացի, չգիտեմ, բան հասարակական ինչ-որ մի վայր, որտեղ որ դու պետքա ամբողջությամբ բանը համակարգված այնպես, որպիսի մարդը օգտվի բացառապես համացանցից։ Միայն IT, այսինքն բարձր տեխնոլոգիական ոլորտն այնտեղ առաջնահերթ տեղ տրվում։ Ես կարծում եմ, սա պրոգրեսիա, որտեղ արաբական այդ երկիրը, որը որ ավազների վրա այսօր դարձել է երկտակերային դրախտ, սա մեգա ֆանտաստիկայի ժամանակներից է։ Չմոռանամ նաև հավելել եւ նշել, որ Սալմանի գալուց հետո
պետական գանձարանը վերադարձվել ավելի քան 800, շեշտում եմ, 800 միլիարդ ամերիկյան դոլար։ Սա համարյա տրիլիոնի է հասնում, այսինքն այդքան գումար կոռուպցիայի կանխարգելման վարչությունը կամ հակակոռուպցիոն այդ վարչությունը, բավանը կոմիտեն, ներեգություն, անտիկոռուպցիոնի կոմիտեը, այդքան գումար է բերել պետական բյուջե։ Եվ դա պետք է ուղղորդել, ու հիմա էլ ուղղորդումը միայն ու միայն պետության իմիջը ավելի բարձրացնելու, ազգային հարստությունները պահպանելու եւ իհարկե տուրիզմը, ներդրումային շուկան եւ ներդրումային դաշտը զարգացնելու համար։ Հիմա իմ առաջարկը, քանի որ ժամանակը մոտենում է իրավարտին, ես այսօր նաեւ ունեմ առաջարկ շատ-շատերին։ Սիրելի գործարարներ, սիրելի բարերարներ, սիրելի ներդրողներ, ես նպատակը հետեւյալն է։ Մենք ուզում ենք մեր թիմով Սաուդյան Արաբիայում բացել Հայ-Սաուդ-Արաբական բարեկամության պլատֆորմի առաջին մասնաճյուղ, այսինքն լինի էլ Ռիադում եւ իհարկե նաեւ Երևանում։ Գիրքը, որի մասին ես խոսել եմ, Սաուդյան Արաբիա արևելքի տիեզերական անդամանդ թակավորության ծաղկումը, դա աստված շուտով նաեւ լույս է տեսնելու։ Մենք հիմա այդ ուղությամբ լուրջ աշխատանք ենք տանում։ Հիմա կոչս, խոսքս հորդորս գործարաններին, նրանք ովքեր որ ցանկանան լայնամասշտաբ, լայնածավալ համագործակցություն այս ոլորտում, որտեղ մենք ունենք մի քանի ծրագրային դրույթներ, դա ագրոբիզնես, էկոտուրիզմ, էթնոտուրիզմ, ներդրումային քաղաքականություն, մշակույթ, կրթություն, գիտություն, սպորտ, ներդրումներ, բարեգործական ծրագրեր, ինչ հենց Սաուդյան Արաբիայի ծրագրի շրջանակներում է մտնում։ Եվ սուվերենի այդ ֆոնդը, Սաուդյան Արաբիայի սուվերեն ֆոնդը, որը որ բավականին ահռելի ներդրումային քաղաքականությունը նաև վարում մի շարք ԱՊՀ եւ այն երկրների, ովքեր որ խոցելի եւ ահգատ երկրների շարքին են դասվում, իրենք բավականին ուղղակի հիանալի տեսլական ունեն եւ առաջարկներ ունեն։ Ուստի ես խնդրում եմ նաեւ ձեր աջակցությունը, ձեր օգտությունը, նաեւ այս շրջանակներում այցելություններ կատարել Արաբական Միացյալ Էմիրությունների, ինչու՞ չէ նաև Սաուդյան Արաբիա, այնտեղ այդ պայմանություններն ու համագործակցության մի շարք դրույթները հստակեցնել եւ ամենակարևորը հստակ տեսլական ունենալ, որտեղ առանց հստակ տեսլականի մենք չենք կարող առաջ ընթանալ։ Եվ համագործակցության շփման եզրերն ավելի կոնկրետացնել, ես սա եմ ձեզանից խնդրում, որպեսզի դուք կապ հաստատեք, որպեսզի մենք շարունակենք մեր երկխոսությունը, մեր այսպես ասած շփումը ավելի խորացված, ավելի լայն արմատներ գցած աշխատանքային, այսպես ասած, գործելավոճով, եւ սա է լինելու մեր հաջողության եւ հաղթանակի գրավականը։ Մուհամեդ բին Սալման Աբդուլազիզ Ալ-Սաուդը ինձ համար բացառիկ ղեկավար է եւ բացառիկ առատեր, բացառիկ մտածող, բացառիկ կամքի, ոգու եւ հզորության տեր մարդ, եւ ես անդրդվելի եմ, ես հասնելու եմ իմ նպատակին, նրանք ովքեր ուզում են միանալ ինձ, 058 17 32 27 կարող են զանգարել եւ կապ հաստատել։ Մենք մենք չենք շեղվելու մեր տեսլականից եւ սանելու մեր բացառիկ առավաճության եւ հաջողության գրավականը։ Ելնելով վերոգրյալից, ցելի հայրենակիցներ, նաեւ ասեմ, որ Սաուդյան Արաբիան մոտակա տնտեսական ռեֆորմը հասցնելու է մոտարապես 3 տրիլիոն ամերիկյան դոլարի, եւ սա բացառիկ պիկ է, որովհետեւ ֆանտաստիկայի ժանրից էլ չխոսամ, այդ քաղաքի նեոնի մասին, որը երկար մոտ 170 կիլոմետր երկարությամբ է ձգվում, եթե ոչ ավել։ Մի շարք ծրագրեր կան, որոնք որ մոտ ապագայում մենք տեսնենք։ Ես կարծում եմ, որ մեր հայրենակիցը, մեր հայերը, մեր ընկերները, մեր գաղափարակիցները կլինեն ճարտարապետներ, շինարարներ, չգիտեմ, լեզվաբաններ, IT-շնիկներ, հա, եւ այլ բազմ ոլորտի մարդիկ կարող են այնտեղ իրենց հետն անոթ թողել։ Իսկ ես նաեւ կուզենամ այս տեսանյութը մաքսիմալ տարածվի եւ հավատացած եղեք, որ այս տեսանյութերը մենք պետք է կազմենք հատուկ, այսպես ասած, մի հատ պապկա եւ այդ բանի միջոցով, այս ամենի միջոցով, այսինքն մամուլի եւ այս հաղորդման միջոցով անմիջապես հասցնենք համապատասխան այնտեղի Սաուդյան Արաբիայի գերատեսչություններին։ Ես ձեզանից շնորհակալ եմ այսօրվա մեր հաղորդումը ուղեցավ ավարտին։ Հավատացած եմ նաեւ, որ Սաուդյան Արաբիայի եւ իմ կառույցի ու կազմակերպության միջև, քանի որ կրկնում եմ, սա բացառիկ բան է լինելու, որ Հայաստանի Հանրապետությունը միակը դեռևս Հայ-Սաուդ-Արաբական բարեկամության միացյալ պլատֆորմ այս կազմակերպությունը դառնալու է
ավետիսը մեր երկու երկրների միջև նախնական բարի դրացական կապի շփումների եւ իհարկե եղբայրության ու ընկերասիրության հաստատման։ Շնորհակալ եմ, մնացեք խաղաղությամբ եւ միշտ դուր հանդիպում։